հերթով ասեմ, որ մի քիչ Սյուզի ջան, խնդրում եմ մյուսներին էլ հնարավորություն տան։ Այդ հարցին պարոն Նիկողոսյանը պատասխանեց արդեն։ Դուք եկել եք Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի մամուլի ասուլիսի, ԿՊ-ի հետ որևէ չկա։ Կներեք, Դուք, Սյուզի ջան, դուք սխալվում եք։ Մենք ոչ մեկս քաղաքական թիմը չի ներկայացնում եւ խնդրում եմ, ես անկուսակցական եմ եղել ամբողջ կյանքում եւ հիմա էլ անկուսակցական եմ, եւ երբ որ դուք հիմա Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան քաղաքական հարցերով չի զբաղվում։ Եկեք այստեղ վերջակետ դնենք եւ անցնենք առաջ։ Ես ուղղակի շարունակեմ, եթե չեմ սխալվում, Հետքի լրագրողը գնաց, այստեղ էր։ Գիտեք, մի հատ Հետքում կապված է ձեր ասացի հետ, մի հատ հոդված եղավ, որ Աբովյանի ստադիոնի շինարարությունը արել է իմ ընկերոջ ընկերոջ ընկերը։ Ես երևանցի եմ, Երևանում եմ ծնվել, ապրում Երևանում, շատ քայլում եմ երեկոյան, ինձ շատ մարդ է Երևանում ճանաչում։ Գիտեք, պրոբլեմը որն էր, որ հոդված գրողը իմ ընկերոջ ընկերն էր, որի հետ ես աշխատել եմ հայկական ժամանակում։ Շատ դժվար է ասել այսօր այդ ընկերոջ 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 ընկերը, եւ եթե այտենց շատ ման գանք, այստեղ մեծամասնություն ընկերներ են, դա բերել կապել անձնականի շատ սխալ է։ Դուք գնահատեք մարդուն, գնահատեք, 6 տարի այստեղ աշխատում ենք, որևէ ազգ, բարեկամ, եղբոր տղա եք ասում, իմ եղբոր տղան շատ ավելի բարձր աշխատավարձ է թողել, եկել է օգնելու։ Ես բերեցի ձեզ իմ եղբոր օրինակը։ Ցույց տվեք Մելիքբեկյան Արմենի որևէ բարեկամ, որ աշխատում է ֆեդերացիայում հավաքականում, ցույց տվեք, ասա, ֆեդերացիայից որևէ աշխատողի ցույց տվեք, իմ բարեկամներին ցույց տվեք, որ ես բերել տեղավորել եմ։ Դուք չեք կարող նման դեպք գտնել։ Եվ երբ որ ասում են ընկերոջ, ընկերոջ, ընկեր, այստեղ Հայաստանը փոքր երկիր է, եւ եթե դու ունես փոքր ինչ շրջապատ, դու կարող ես ընկերոջ ընկերոջը գտնել միշտ։ Հետևաբար, կներեք, շարունակեմ։ Հետևաբար դա սխալ դրույթ է, այդպես ասելը, ընդամենը դա մի նպատակ ունի, դա մի նպատակ ունի, ուղղակի փնովել, որը կարծում եմ սխալ է։